Ողջույն բոլորին, իմ ալիքում այսօր ներկայացնում եմ հերթական կայքը գումար աշխատելու համար։ Պոպոկի կոչվող կայքն է, որտեղ աշխատում են գումար թասկեր կատարելով եւ վիպեր գնելով։ Եթե կհետաքրքրի, միացեք կայքին, գրանցվելու համար մոտ գործեք նկարագրությունների կամ կոմենտների բաժնում դրված հղմամբ, կբացվի հետեւյալ պատուհանը։ Պետք է լրացնեք համապատասխան դաշտերը ռեգիստրացիան ավարտելու համար, ամեն ինչ ստանդարտ է, էլեկտրոնային հասցեն, ձեր գաղտնաբառը եւ invitation code դաշտը արդեն լրացված կլինի։ Սեղմեք, որից հետո sign up կոճակը եւ ավարտում եք ռեգիստրացիան։ Sign in կոճակը սեղմելուց հետո email login tab-ով գրում ենք մեր էլեկտրոնային հասցեն եւ գաղտնաբառը, որը գրել ենք գրանցման ժամանակ, սեղմենք sign in կոճակը։ Այնուհետև բացվում է հետևյալ պատուհանը, այստեղ կարող ենք ցանոթանալ կայքի հիմնական բաղադրիչներին, թե ինչից է բաղկացած եւ ինչպես կարող ենք աշխատել գումար։ Task call բաժնում գրված են, թե ինչ առաջադրանքներ պետք է կատարենք գումար վաստակելու համար։ Ավելի մանրամասն ներքևում task բաժնում տեսնում ենք in progress եւ completed tab-երը։ In progress դաշտում ամենուր դուք կտեսնեք մեկ task, որը պետք է կատարեք եւ դրա արդյունքում կստանաք որոշակի քանակի գումար ձեր բալանսին, որը կարող եք անել։ Եթե սեղմում ենք completed, ինչպես տեսնում եք, ես արդեն ունեմ կատարված task, որի արդյունքում ստացել եմ 3 USDT իմ բալանսին։ VIP բաժնում կարող եք ճանաչել բոլոր VIP-երին, որոնք առկա են կայքում։ Կարող եք ներդնել օրինակի համար VIP 1-ում, որը ես արդեն գնել եմ, եւ ստանալ 270 USDT ընդհանուր։ Բացի դրանից կարող եք հրավիրել ձեր ընկերներին ավելի շատ եկամուտ ստանալու համար, առաջին հակարտակի ընկերներից ստանում եք առավելագույն 10%։ Գումար ներդնելու համար սեղմում ենք մի բաժնում recharge կոճակը, բացում ենք հետևյալ պատուհանը, ընտրում ենք TFC 20 USDT կոճակը, որը միակ տարբերակն է գումար ներդնելու համար։ Այնուհետև փոխանցում եք այն քանակի գումարը, որը ցանկանում եք ներդնել կայքում նշված հասցեին, սեղմելով copy կոճակը կարող եք պատճանել նշված հասցեին։ Արդեն փոխանցումը կարող եք կատարել Binance-ից կամ այլ եղանակներով։ Ինչպես տեսնում եք, ես հաշվում եմ 19 USDT։ Եթե սեղմենք withdraw կոճակը, կարող ենք տեսնել, թե որքան գումար է հասանելի հանելու համար։ Այս դեպքում 3 USDT, որովհետև ես կատարել եմ դեռևս 1 task, իսկ մնացած 16 USDT-ն դա ուղղակի demo հաշիվ է։ Գումար անելու համար գրում ենք քանակը, ես գրում եմ 3 USDT։ Withdrawal address-ը նշում ենք մեր USDT TRC 20 հասցեն։ Withdrawal address-ը դաշտում տեղադրեցին TRC 20 USDT հասցեն եւ գրում ենք մեր password-ը վերջին դաշտում։ Բոլորը լրացնելուց հետո սեղմում ենք confirm կոճակը։ Գրում ենք withdraw successful-ը եւ մեր ընդհանուր բալանսի արժեքը դառնում է 0։ Այսքանն էի պատրաստել այսօրվա տեսահոլովակում, եթե հետաքրքրեց կայքը, մտեք ներդրեք գումար, սկսեք աշխատել, բացի դրանից խորհուրդ կտամ բաժանորդագրվել մեր Telegram-յան ալիքին, որտեղ տեղադրվում են ամենաթար տեղեկությունները տարբեր կայքերի մասին։ Շնորհակալություն դիտման համար, հաջողություն։